Unit 2B, միավոր 2B, practice reading, վարժվենք ընթերցանության մեջ, practice the sounds, վարժվենք հնչյունների մեջ. Անգլերենը ունի երկար ի հնչյուն, որը տրանսկրիպցիայում այսպես է պատկերվում. Երկար ին բառերում կարող է արտահայտվել երկու ի տառով, ասում ենք double e, կամ ea տառակապակցությամբ. Երկու ի-ով երկար ի հնչյունը արտահայտվում է feet, ոտք, feed, կերակրել, feel, զգալ, need, կարիք ունենալ, sleep, քնել, keep, պահել, seed, սերմ, did, գործ, արարք, sleeve, թևք, շորի թևք։ Այս բառերում հիմա տեսնենք ea տառերով արտահայտված երկար ի հնչյունի օրինակներ։ Meet, miss, bead, հուլունք, zeal, մեծ եռանդ, խանդավառություն, neat, կոկիկ, east, արևելք, see, ծով, lead, առաջնորդել, ղեկավարել, leave, մեկնել, p, volor. Study the words, սովորենք բառերը. Pretty, գեղեցիկ, forest, անտառ, bowl, թաս, soup, ապուր, either, երկուսից մեկը կամ երկուսն էլ, way, ճանապարհ, to pick, քաղել, to taste, համտեսել, to climb, մագլցել, to fall asleep, քնել.